Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում Արևիկը գալիս է Ալինայի մոտ հիվանդանոց։ Նրանց հանդիպումն իսկական քույրական ջերմություն ունի, թեև նրանք դեռ չեն էլ գիտակցում իրենց արյան կապը։ Երկուսն էլ անմիջապես գրքախառնվում են, անկեղծ ժպտում միմյանց, կարծես տարիներ շարունակ քույրեր են եղել։ Ալինան արդեն հոգնած ու սփոփանքի կարիքով շշնջում է Արևիկին, որ ինքը զգում է, ծանր հիվանդությամբ է տառապում։ Ասում է, որ ոչ ոք իրեն իրականությունը չի ասում, բայց ներսից զգում է ամեն ինչ։ Արևիկը, չնայած տարիքին, փորձում է համարձակ և հուսադրող լինել։ Նա ասում է, որ Ալինան հաստատ կլավանա, որովհետև ուժեղ է։ Այս խոսքերն իսկապես հույս են տալիս Ալինային։ Այդ պահը դառնում է շատ խորհրդանշական։ Արյան կանչը գործում է։ Չմանալով նրանք կիսում են նույն ճակատագիրը, նույն ցավը և արդեն հիմա զգում են սրտով մոտ են իրար։ Միևնույն ժամանակ Արշակն ու Լանան լուրջ ու հստակ զրույց ունեն։ Արշակը այլևս չի պատրաստվում աչք փակել այն ամենի վրա, ինչ տեսել է։ Նա ուղղակիորեն հարցնում է, թե ով էր այն տղամարդը, ով երեկ երեկոյամ կանգնեց իրենց տան դիմաց, սկսեց գոռալ, քաշքշել Լանային ու սպառնալ նրան։ Լանան, հասկանալով, որ ճնշման տակ է, խառնվում է իրար։ Նա փորձում է պահել հանգստություն ու ասում է, որ այդ տղամարդը իր նախկին ամուսինն է, ով ցանկանում է հաշտվել ու վերադառնալ։ Սակայն Արշակի հայացքում կասկածն ակնհայտ է։ Նա լուռ լսում է Լանային, բայց չհավատալու նշաններն անթակայց են։ Իսկ Էլիզն ու Էդոն հիվանդանոցում Ալինայի երկար սպասման ժամերից հետո որոշում են մի քիչ դուրս գալ, մաքուր օդ շնչելու։ Նրանք նստում են այգու մի նստարանին ու վերջապես հանգիստ խոսում։ Էլիզն այս անգամ անկեղծանում է։ Ասում է, որ իր վրեժի նպատակակետը Արշակն է, սակայն երբեք չի ուզեցել դրա մեջ ներքաշել Էդոին։ Ասում է, որ Էդոն այս պատմության մեջ ոչ մի կապ չունի և ինքը իրեն թույլ չէր տա օգտագործել նրան։ Էդոն լռում է մի պահ, ապա ասում է, որ այդ դեպքում չի հասկանում, ինչու է Հասմիկը իրեն նման բան ասել։ Էլիզն ի վիճակի չէ պատասխանել։ Սակայն Էդոն տեսնում է, խոսքերն անկեղծ են։ Նա հավատում է Էլիզին։ Երբ երկուսն էլ պատրաստվում են վերադառնալ հիվանդանոց, Էլիզի հեռախոսը զանգում է։ Էկրանին փայլում է Հասմիկի անունը։ Էդոն տեսնում է ու միայն նայում Էլիզին։ Վերջինս ոչ մի բան չի ասում, պարզապես անջատում է զանգը։ Էդոն գլխով հասկացնում է, որ հասկացել է ամեն ինչ։ Նրանց միջև այլևս ոչ մի շփում չկա։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էլիզն ու Էդոն վերջապես կհաշտվեն։ Գրեք մեկնաբանություն։